Ողջույն, ողջույն հարգելի ներս, ողջունում եմ ձեզ, դուք նոթեմում եք, ես ներսեսնեմ ձեր խոնարհծառան և նոթեմի հիմնադիրը, հուսով եմ լավ է լսվում, որովհետև այս անգամ նոր ձայնային համակարգ ենք փորձարկում և ուզում եմ ներկայացնել ձեզ դելից հերթական գլուխգործոցը, իրականում ասում գլուխգործոց, որովհետև սա այնպիսի նոթբուք է, որը ես կցանկանայի ինքս կիրառել, իրականում շատ լավն է, մոդելը կոչվում է Dell Vostro Business DAS 5510 սերիան է, եկեք խնդրենք մեր օպերատորին մի փոքր ավելի մանրամասն ցույց տա, տեսեք ինչ բարակ, բավական բարակ, իսկապես բոլոր կողմերից, այստեղ տեսեք մոնիտորի եզրագծերը նույնպես շատ բարակ են, չնայած այդ բարակությանը նրանք կարողացել են այստեղ վեբկամերա տեղադրել, որը շատ կարևոր է, տեսեք պարամետրերից մի քանի բառ ասեմ, բացի բարակությունից, բացի նրանից, որ ասեմ աննորմալ, իսկապես աննորմալ, աննկարագրելի հարմարության ստեղնաշարունի, ես ուղակի ֆանտաստիկ հաճույք եմ ապրում ստեղնաշարով աշխատելից, տեսեք Core i7 պրոցեսոր, այստեղ ունենք GTMX450 տեսակարդ, ունենք 8 GB օպերատիվ հիշողություն, 256 GB SSD, որը կարելի է մեծացնել, իդեպ ասեմ, որ RAM-ը նույնպես կարելի է մեծացնել, բայց նրա պրոցեսորը ամենահետաքրքիր մասն է, կոմպոնենտն է, որի մասին արժե խոսել, նոթբուքը ներկայացնելուց, նորագույն սերնդի 11-րդ սերնդի Core i7-11370H պրոցեսորը, որը ունի 8 վիրտուալ միջուկ, բավական բարձր հիշողության քեշ ծավալ և ունի իսկապես շատ հետաքրքիր արագություն, տեստավորել ենք, փորձարկել ենք, իսկապես շատ հաճելի այս նոթբուքով աշխատել, հատկապես եթե հնարավորություն ունեք հզորացնելու RAM-ը 16 կամ 32 GB և SSD-ն նույնպես մեծացնել, իդեպ ասեմ, որ 2 SSD-ի հնարավորություն կա, այստեղ բացի ներկառուցված 256 GB-ից ունենք նաև եւս 1 SSD ավելացնելու, մինչև 1 TB-ի չափով SSD ավելացնելու հնարավորություն, ասեմ, որ ստեղնաշարը լուսավորվող է, չնայած որ նոթբուքը իսկապես շատ բարակ է, միևնույն է, ստեղնաշարը լուսավորվող է և շատ հաճելի է, անձայն է, տպավորությունը այնպիսին է, կարծես աշխատում ես Apple MacBook Pro-ով և 2021 թվականի մոդելներով, ազնվությամբ այդպիսի հաճելի զգացողություններ ունես, երբ աշխատում ես այս նոթբուքով, մի խոսքով, տեսեք, դիզայնը լավն է, գինը նույնպես լավն է, ասեմ, որ այս պահին այս մոդելը վաճառվում է 589,000 դրամ հատուկ գնով, այս մոդելով կարող են աշխատել և ծրագրավորողները և հաշվապահները, ես կարծում եմ այս մոդելը դուր կգա բոլորին, իրականում դուր կգա բոլորին, որովհետև այն իսկապես շատ լավն է և նաև շատ բարակ, շատ թեթև բիզնես դասի իսկական նոթբուք, նախատեսված թե բիզնեսի, թե բավական բարդ աշխատանք կատարող մարդկանց համար, ասեմ, որ ընդամենը 2-3 օրից ժամանում են նրա քույրերը և եղբայրները ավելի ցածր պարամետրերով, գները լինելու են սկսած 489, 495, 530,000, ժամանում են 5-6 լրացուցիչ մոդելներ, մի քիչ ավելի հզոր Core i7-ով, մի քիչ ավելի թույլ Core i5-երով, տեսակարտով, առանց տեսակարտի, Windows 11-ով մոդելը, Windows 10-ով մոդելը, այնպես որ կարող եք հանգիստ դիմել մեզ և մեր մասնագետները կօգնեն ընտրել ձեզ համար լավագույնը, ավելի մաչելի կամ ավելի թանկարժեք, ավելի հզոր վերսիաներից, ամենակարևորը գրեք մեզ, եթե հարցեր ունեք, սա Node.am-ն է, որտեղ դուք կարող եք խորհրդակցել մասնագետների հետ նույնիսկ տանից դուրս չգալով, գրավոր հեռախոսով, պարտադիր չի հասնեք սրա, շնորհակալ եմ, որ դիտում եք, դուք Node.am-ում եք։